Բեկոն Պրոդուկտ ընկերությունը Ռուսաստանի մսամթերքի միության կողմից որպես բարձրորակ մսամթերք արտադրող ընկերություն արժանացավ մրցանակի։ Компания Бекон не только Բեկոն ընկերությունը մեր կողմից շատ հարգված է, և Ռուսաստանում շատ ընկերություններ նախանձով են նայում Բեկոնի գրանցած արդյունքներին, ցանկություն հայտնելով համագործակցել հենց այս, պարբերաբար նորարարություններով հանդես եկող ընկերության հետ։ 2010 թվականին Բեկոն Պրոդուկտի և Ռուսաստանի մսամթերքի միության միջև ստորագրվել է ռազմավարական գործընկերության համաձայնագիր։ Շատ չանցած միության մասնագետների անմիջական ներգրավվածությամբ իրականացվել է «Դոկտոր» ապրանքանիշի մսամթերքի արտադրությունը։ Мы 2 года тому назад оказались здесь. Մենք 2 տարի առաջ այստեղ հայտնվեցինք, որովհետև ոչ թե ուզում էինք հենց այս երկրում համագործակցել, այլ որովհետև այստեղ գտանք արժանի համախոհի, ով սպառողների առողջությունը վեր է դասում սեփական շահերից։ «Դոկտոր» ապրանքանիշի մսամթերքը բացառիկ է իր առանձնահատկություններով, բացառապես պատրաստվում է տեղական անյուղ մսից և այդ իսկ պատճառով պարունակում է իր մեջ 5,6% յուղայնություն, որը մոտավորապես 3,5 անգամ ավելի քիչ յուղ է պարունակում, քան սովորական մեր երշիկները, եփված երշիկները։ Սպառողն ինքն էլ արդեն ճանաչում և նախընտրում է այս ապրանքանիշը ու պահանջարկով էլ թելադրված ներկայացվում է ապրանքանիշի նոր տեսակը։ Ուրախ եմ նշել, որ «Դոկտոր» ապրանքանիշը ոչ միայն կայացել է այսօր հայկական շուկայում, այլ նաև այսօր ընդլայնում է իր տեսականին մանկական նրբ երշիկներով։ Այսօր բոլորիս պատասխանատվությունն է առողջ սնունդ արտադրել և ունենալ առողջ ապագա։ Հենց պատասխանատվության զգացումն է, որ Բեկոն ընկերությանը ստիպում է աշխատել խիստ չափորոշիչներով, այն է՝ մսամթերքը արտադրել բարձրորակ հումքից, արտադրանքի վրա նշել պիտանելիության իրական ժամկետները և արտադրանքը շուկա դուրս բերել հերմետիկ փաթեթավորմամբ։ Ի դեպ, այս ընկերությունը առաջինն է Հայաստանում, որ ամեն շաբաթ էքսկուրսիաներ է իրականացնում արտադրամասում, սպառողներին հնարավորություն տալով սեփական աչքերով տեսնել այն, ինչի մասին լսում են։ Սաթենիկ Հայրապետյան, Արեգ Հակոբյան, Հորիզոն։